YouTube-ի ու TikTok-ի հետևորդների համար ցույց տամ իմ այսօրվա պոստս Facebook-ից ու կարդամ իմ գրած պոստը։ Ուրեմն, գրել եմ. Աշխարհում միայն երկու երկիր կա, որտեղի հայերը Հայաստանը փնովում են, վատաբանում են, վերևից ներքև են նայում։ Աշխարհում միայն երկու երկիր կա, որտեղի հայերը հայաստանցուն վիրավորում են, անպատվում են, նվաստացնում են։ Դա Վրաստանն է և Ռուսաստանը։ Իհարկե, ոչ բոլոր հայերն են այդպիսին։ Շատ ազնիվ, հայրենասեր հայեր ունենք այնտեղ, բայց շուռ տվածները, որոնք Վրաստանում են, և աբրուսևշիները, որոնք Ռուսաստանում են, իրանց քանակն էլ ա շատ։ Բայց վերջ, դրան վերջ ենք տալիս։ Հայաստանցին այլևս չի լռելու։ Չհամարձակվեք հայաստանցուն և Հայաստանին անուն դնել։ Հատ առ հատ համարժեք պատասխան կստանաք։ Հիմա այդ պոստիս վրա ուզում եմ ցույց տամ մյուս էջումս, կոմենտ եմ գրել։ Սա ուրեմն Էռնա Արմենոլոգ էջումս ա, իսկ Էռնա Հայասա Արմանի էջում ուզում եմ կարդամ ձեզ Նինա Սարոյանի կոմենտը, որին ես սրտիկել եմ ու համաձայն եմ։ Շատ ճիշտ բացատրություն ա տալիս։ Россия своим пичха азеро-грузинским детям привила империализм и шовинизм. Вот шуртоватцы, как верные солдатики, исполняют. И этих переживём и перемолим. Շատ ճիշտ ա գրել։ Այ ուզում եմ, որ դուք, հայեր, այդ կոմենտը նորից կարդաք ու վերլուծեք ձեր մեջ, որտեղից ա գալիս մանավանդ տուտուցների շովինիզմը, իմպերիալիզմը, որտեւ գիտեք, Վրաստանը это մինի-իմպերիա, Ռուսաստանը մեծ իմպերիան ա, որը родила, выкидыш, вернее, Ադրբեջան, ինքն ա, չէ՞, ստեղծել, ու Վրաստանին էլ լեպդոգի պես պահել ա, գիտեք, չէ՞, լեպդոգը որն ա, այն շնիկները փոքրիկ, որ տերերը ծունկերի վրա են դնում, դրանք կոչվում են լեպդոգ։ Այ Վրաստանը Ռուսաստանի լեպդոգն ա միշտ եղել։ Կնյազ են, չէ՞, տվել, որտեղից, որտեղ նայում ես, կնյազ են։ Սաղ գյուղերի գյուղապետներին կնյազի կոչում են տվել։ Բա, այ դրանք են հիմա սաղ կնյազերը, որ մեզ էլ վերևից ներքև են նայում, շուռ տվածներն էլ իրանց վերնի սալդատիկներն են, շատ ճիշտ ա գրել։